Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօր մենք կրկին հանդիպում ենք առավոտյան, որպեսզի փորձենք եւ սեր փոխանցել ձեզ եւ ձեզանից նույնպես ստանանք այդ սերը, մանավանդ որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք իսկական սիրո կերպարը ներկայացնող պատանիների, որովհետեւ պատանեկան մաքրությունն ու պարզությունը միշտ էլ անհրաժեշտ է, ոչ միայն առավոտյան, այլ ամբողջ օրվա ընթացքում։ Այն էլ ինչպիսի պատանիներ, շատ տաղանդաշատ, ովքեր կպատմեն իրենց գործունեության մասին։ Տաղավարում են մեր Արման Հայրյանը եւ Աննա Շաբուրյանը։ Հիմա ավելի մանրամասն ձեզ ներկայացնեմ Արման եւ Աննա։ Արմանը եւ Աննան Դիզակ Արտ մշակութային երիտասարդական կենտրոնի սաներն են եւ իհարկե Դիզակ Արտին մունք շատ հաճախակի անդրադառնում գործունեության մասին։ Սոր մունք ձեզ հրավիրել ենք ինչի հետի, որովհետեւ Արմանը մին քանի վաղտ առաջ իլել է Իտալիայի Բոլոնիա քաղաքում, դու ուզում ասում Արման, մասնակցալ է միջազգային փառատոնի Italians Hope անունով, շատ կարևոր տեղեր է զբաղեցրալ։ Ի դեպ քծն հետ նաև Իրինա Մկրտչյանն է, չէ՞, սաներից մասնակցալ։ Իրինային էլ մեծ ողջույններ եւ շնորհակալության ու շնորհավորանքի խոսքեր։ Իսկ մեր Աննա Շաբուրյանն էլ պատրաստվում է իր առաջիկայում Ֆրանսիայում ներկայացնե յուրան տաղանդը ու Հայաստանի ու Հայաստան աշխարհը։ Սոր խոսելու ենք հենց այդ անցյալի ու ապագայի, ինչպես նաև ներկայի մասին։ Պատրաստ եք։ Անպայման։ Նախ ուզում տեսնամ հունցը քինչեք, բայց բարբառավ եմ խոսում ժողովուրդ, համաձայն եք։ Ինչ բարբառավ եմ խոսելու ասեցիք։ Հադրութա։ Հադրութա։ Հադրութա կամ տողա։ Հադրութա։ Խե տողա բարբառն է հադրութա բարբառը, Հադրութ քաղաքի եւ տող համայնքինը տարբերվում է յուրանա։ Հա, տողումը մ-յավ են խոսում, Հադրութումը ս-յավ։ Ահա, սնդ է գյուտում, են քիսս, կյասս այդ տարածվածը, տողումը արդեն ս-ին տեղակ մ տառն օգտագործում։ Բայց ես եմ ս-յով Կյամում։ Բայց մենք տրում է դուք շտեղից եք, Հադրութ։ Ես տողից։ Ես էլ եմ տողից, բայց ապրում Հադրութ։ Ահա, շատ լավ։ Դե ուրեմն ձեզ այդ շատ խելախուսելի պենեն են, բայց առաջինը Աննա, Արման, օզում վեր արցախյան բարբառավ, ինչ վեր ձեր պատրաստի գործերից մինը, թեկուզ շատ կարճ, թեկուզ մի քանի պեն, մի կուճուր հատված, ինչ կարիք ներկայացնիք, օզում տի սկսենք զրույցը։ Կարիք։ Ահա։ Սիրուն շալդ գլխեդ տիրած, նախշուն փուլերդ շարած։ Դու ինձ ասես, տղս քիս, սերս սրտումդ պահած։ Սիրուն տղա, քեզ կասիմ, օխտը տարե կսպասիմ։ Սիրուն տղա, քեզ կասիմ, հորաս թաքուն կսպասիմ։ Դու իմ սրտես ալվարդնս, թագավերին գլխեն զարդնս։ Ինչքան էլ վեր քեզ օզին, մինա, դու իմ հարթնս։ Այ տղա, սերուն տղա։ Ահա, ապրիկ։ Այսքանն ենք, այս հատվածն ենք ներկայացրալ։ Հա։ Շատ լավ։ Ապրիկ, որովհետև ամենասկզբից էլ այդ լավ ստիմս, այդ կոլորիտն եք ապահովում մեր եթերին։ Մի հատ ուզում հասկանամ, հիշտ է բարբառավ ասմունքելը, բեմից բարբառավ ելույթ ունենալը, թե չէ։ Առհասարակ մուք սվերենք բեմից հիմնականում գրական հայերեն, չէ, օգտագործելը։ Հիշտ է ձեզետի։ Հա, մզետի հեշտ է, որովհետև մունք Դիզակարտում շատ թատրոններ են խաղրալ, վերը բարբառավ ալա, ու մունք բեմից նույնիսկ հանդիսատես ալա վեր երևանցին իլա, բայց իրանք հասկանային, որովհետև մունք մտնեիսինք իլա այդ թատրոնի մաչը ու անցնք, ըսես իլա, անցնք ասմունքեիս իլա, վեր մարդիկ Ողջինետի պարզ ու Սա հասկանան։ բարբառը հաս ներկայացնեսինք լավ, վեր լոխել հասկանան։ Թեկուզ շարժումներով, թեկուզ պեն, բայց հասկանան։ Հասկանալի սիներ։ Այսինքն, դուք նաև դերասանական վարպետությամբ եք զբաղվում, որտեվ եթե սխալում չեմ, այդ մրցույթները, ինչի մասին խոսում ենք, դա երաժշտական մրցույթ է, վոկալ ուղղությունն է։ Այսինքն երգ ու դերասան, այդ երկու մասնագիտությամբ դուք սեմ ուսումնասիրում եք այդ երկու մասնագիտությունը։ Ամենաշատը վերն եք սիրում, բայց Երկուսն։ Երկուսը։ Ամենաշատը, լավ։ Էսած վեր քեզ ինի հնարավորություն բարձրանալ բեմ երգելու կամ ինչ որ ներկայացման մեջ խաղանելի, վերի կընտրիս։ Երգեր կան, վեր համ երգ սկսես, համ տակեն թատրոն, ինչ որ պենես խաղնես, կընտրիմ էդ։ Դե տասը ինչ լավ պատասխան տվավ Արման։ Համաձայն ես յուրան։ Հա։ Շատ լավ։ Արման, դե պատմե տեսնանք, հունց քեցիր Իտալիա հսերի եկիր, Հադրութ բարբառավ։ Այնտեղ հունց անցկացա քզետի այդ միջազգային մրցույթումը, ինչս ներկայացրալ, ինչ տեղերը զբաղեցրալ։ Իտալիում ինձ էդի շատ լավ ալալ, ես քեցալ եմ Իտալիա ու ներկայացրել եմ Հայաստանը բնականաբար, ու երգում ասալ Վոլյան ու Դրդոն։ Երկու նոմինացիայում մասնակցեիս։ Ինձ էդի շատ լավ ալա, ես շատ ուրախ եմ իլա, որովհետև ծանոթացալ եմ շատ այլ երկրներից մասնակիցներին հետ, նույնիսկ դեղ իլալ են շատ մարդիկ, ովքեր ինձ եկալ են մոտիկացան այլ ազգերի, օրինակ Պորտուգալիայից, եկալ է մոտիկացալ այդ մարդը, թե բա դու շատ լավ ես երգասալ, ես հայկական երգերը շատ եմ սիրում։ Ու հիվեր ես գիտացալ, դե մրցանակաբաշխության ժամանակ հիվեր ես ինձ ասալ են, որ երկու նոմինացիան է առաջի տեղում գրավել։ Ահա, ես շատ ուրախ եմ իլա ու ներսից ինքս ինձ ասալ եմ, որ ես կատարալ եմ այդ Հայաստանը այլ երկրում պատվավ ներկայացրալ եմ ու շատ ուրախ եմ իլա։ Բայց վեր դու քեցած այն կխանց էլ տրամադրված լար վեր առաջին տեղերը զբաղեցնում, թե ասած կարևոր մասնակցությունն է, քինամ, Եթե ճիշտ ասեմ, սկզբից մի քիչ, հա, այն միլա ներսիցս, թե ասած, շատ վխեիս միլա, որովհետև առաջի անգամ մինակ միլալ քեցալ եմ այլ երկիր, Եվրոպա առաջի անգամ ու մրցույթ առանց ինչ որ մարդ չի լալի, մինակ ղեկավարն է լալ։ Ես Մարդ իդեկատույց բալելշիկն լի ստի ասել, երկրպագուները, հա, թիմը, պեն Հա, դե ծնողներս չեն լալ, ծնողներս չեն լալի, դեռ ուրիշ մարդիկ են լալ։ Բայց ինձ էդի շատ լավ ալա այն, որ ես կարող եմ ապացուցիմ իմ ծնողներից, որ ես կարիմ լի մինակյամ, իրանք այդքան ինձ ուժե սվրցրալուն։ Ես շատ ուրախ եմ իլա, որ մինակ եցամ ու առաջի տեղավ եկալում։ Դա քեզ ինչ ատամ այդ նման մրցույթներն։ Դե փորձ Ասե եկալս։ Մենք դա ինչ ոգևորվածությամբ ես եկա, ինչ պլաններ ունիս հետո, էլ ինչ բարձունքներ կա, որ պիտի հաղթահարիս։ Բնականաբար դա ինձ փորձ ատամ ու ես շատ ուրախ եմ, համ էլի այդ փորձը դրան ավա, որ ես վեր ուրիշ անգամ կամ Եվրոպա կամ այլ երկիր մրցույթավ, միևնույնն է, ես արդեն հասկանանում տեղ ոնց է կատարվում ու կրլանում, վխլանչում լի, ուժե իմ մեջ այդ զգացողությունը ինանա։ Փորձը ունիս Փորձը ինանա, հա։ Համ էլ շատ լավ ալա ինձ, էդի շատ ուրախ եմ, լավ էր հրավերներ եմ ստացալ այլ երկրներից։ Բայց ամեն դեպքում վերադարձած Հայաստան։ Հա։ Դա մունք է դրան ամուք շատ Հա, ուրախ։ Իմ Հայաստանն է։ Մունք է դրան ամուք շատ ուրախ։ Դե Աննան արդեն Արման անցակացալ, Աննան էլ պատրաստվում է այս քանի օրը մեկնելու է Ֆրանսիա։ Աննա, կոզիմ նաև դու պատմիս ինչ միջոցառմանս քյա մասնակցիս, փառատոնա, մրցույթա, ինչս ներկայացնելու։ Էլա Արմանին մրցույթին տիպիտի մրցույթա, ուղղակի Ֆրանսիայում, մունք շատ, սաղ դիզակավը շատ ոգևորված ենք, նախապատրաստվես ենք, երգ մուսլան համ ժողովրդականն եմ ներկայացնան, համ էստրադան, այսին ինչ իմ երգսլան։ Հա, կարես, իհարկե։ Ժողովրդականից Կոմիտաս Անտունի ու հոգևոր երգ, իսկ էստրադից I Believe I Can Fly։ Ահա, հասկացի։ Ու նախապատրաստական փուլն էլ, վերասում, սաղ դիզակարտով պատրաստում ենք, օբշի ձեր անձնակազմով հենն մեջքիդ կանգնած, ոնց է հասկացի։ Եվ ինչ բաներ ունիս դու, սե մենք պատկերացումներ ունիս, ինչ սպասելիքներ ունիս, ինչ ակնկալիքներ ունիս։ Սպասելիքներ Ինչ վեր հուզմունք, վախ, պահի տաքստի մտածից փորձի ժամանակ մի պեն ինչին այսից չէ լավ, всё-таки հանցան ինքին վեճ պեն։ Թատի պեն չկա։ Չէ, հուզմունքը դրան այա վեր կարող է լարվիմ կամ տիպեն։ Շատ ուրախ եմ վեր ինձ այդ հնարավորությունը տրվալա, որովհետև հունց Արմանը ասից շատ կարևոր փորձ եմ ձեռք բերելու, շատ մարդիկ, ու կրլանեմ Հայաստանը պատվավ ներկայացնիմ, սպասելիքներն լավ այն են։ Մտ սպասելիքներ ունենք։ Շատ լավ, որպեսզի այս ամեն ինչը ամբողջացնենք, այս ձեր մասնակցությունը Հայաստան երկրում նման շատ կարևոր միջոցառումներում, եթե դեմ չեք, կարիք նաև ձեր ստեղծագործություններից մի հատ շատ քուճիր հատված ներկայացնեք առանձին-առանձին։ Երգից։ Հա, պատրաստ եք, թե չէ, եթե հա, հա, չէ, չէ։ Հա։ Ահա։ Սկսե։ Արման, տղամարդավարի դու առաջինը սկսե։ Դրդոն երգ ասիմ։ Հա։ Դրդոն Դրդոն ավեր քելեր թանկ սարնի սասուն, ես եղնիմ տուն, դուն եղնիսուն վախ, ես եղնիմ տուն, դուն եղնիսուն։ Ապրիս, Արման, ապրիս, փայլեցիր, Աննան էլ յուրան հատվածը։ Հա, Անտունից մի փոքր հատված կներկայացնիմ։ Շատ լավ։ Սիրտս նման էր էն փլած տներ, կոտրեր գերաններ, խախտեր ես ըներ, բուն պիտի դնեն մեջ վայրի հավքեր, ըլն իմ ձկներու ձագերած ընկեր։ Ապրիս, Աննա, դու էլ շատ, շատ ոգևորվեցի ես ձեզանավ, համ Արմանի կատարմամբ, համ Աննի կատարմամբ։ Արման, դե մենք մունք Աննին ենք հաջողություններ մաղթում, քո հաղթանակների տարոսը ցանկանում ենք նաև մեր Աննին, ու ամեն դեպքում ցանկացած հունցը արդյունքը ինի, կարևոր, իսկապես շատ կարևոր է մասնակցությունը, վերը նաև առաջին հերթին ծզետի ա, դա մծ փորձ հետագա ձեր գործունեությամբ։ Դե ձեր որպես երգիչների գործունեությունից անցկենանք հիմա մի քիչ ավելի դերասանական արվեստին, եւ եթե դուզում, եթե չեմ սխալվում, այդ դերասանական գործունեությունը ավելի շատ բարբառավ ա, չէ՞, բեմում ներկայացումները։ Նախ մի հատ հասկանանք, ինչքանավ ա հիշտ բարբառավ ծզետի բեմում կոմֆորտի ա, այսինքն մի հատ այդ պահը ներկայացումներում ընդգրկվելը, ինչքան ա ծզետի հարազատ։ Դե, քանի որ մունք ծնվել եք Արցախում ու սաղ կենքրնես խոսել եք Արցախա բարբառավը, միզետ է շատ հիշտ ու շատ մեծ պատիվ ա Արցախի բարբառը ներկայացնելը, միզետ է շատ մեծ պատիվ ա նաև արցախյան մշակույթը պահելը, դե հետ է շատ կոմֆորտնի ա ձեր ասած, Արցախի բարբառավ համերգներին խոսելը։ Իսկ դուք սե մենք, իհարկե, դպրոցում ուսանում եք, բացի Դիզակ արտից, փորձում եք, օրինակ, ուրիշ տեղեր բարբառը տարածիք, հանրահռչակիք, ձեր սերնդակիցների մեջ այդ ամեն ինչը փոխանցիք ու սովորցնիք մեր բառերը։ Հա, իհարկե։ Ոնց են ընդունում։ Իրանք շատ լավ են ընդունում, ու խորհուրդ կտանք մեր հասակիցներին, եթե ուզում են մեր մշակույթը պահին, խոսին միշտ մեր լեզվավը, Ղարաբաղի լեզվավը, որովհետև դա է ամենաառաջին այդ, ասած, կետը լի մշակույթը պահելու, կամ եթե ուզում են ավելի արվեստային պահին, խորհուրդ կտամ կյան Դիզակ արտ։ Շատ լավ։ Ավելացնելի, Աննա։ Երևի հա։ Շկոլումը վեր խոսես ենք ստի առոգանությամբ, ոգևորությամբ, էս կողքան խոխեր կստի շատ ստի ոգեշնչված, ստի հետաքրքրասիրությամբ ստի սկնասն մեզ, ում վեր մեր խոսակցությունը պրծնեսա սինեն էս։ Մի հատ կարիք էլա խոսիկ, այնքան հավեսած էս կանալը։ Ու շատ իրակ շատ լավ են ընդունես Արցախա բարբառը։ Փորձում եք սվրցինք, որ իրանք էլ կրկնին այդ բառերը։ Ձեր ամենաշատ սիրելի բառերը վերնա բարբառումը։ Ոյ։ Մուկուլմենդիրը, որովհետև մին ինձ ասում են կարիս, ձեր բարբառը պեն ասիս, մունք փորձենք թարգմանենք։ Դե դա ամենատարածվածն է, մուկուլմենդիլը։ Էդ ասում եմ ու ինը ման վեր մարդիկ կարում չեն հասկանան ինչա։ Ահա։ Աննին ամենասիրելի բառը կամ տա կա այն արտահայտություն, բառակապակցություն բարբառը։ Լավ, ընթացքում վեր հիշիս կասիս։ Արման, Աննա, եւ մեր սորվա այս զրույցը ամփոփելի հետի, ավելի արցախյան սրքելի հետի, եթե էլի ինչ վեր պատրաստի պենոնիկ, շատ կուճուր հատված կխնդրին վեր ներկայացնիք հետո։ Կարինք։ Հա, մի հատ կատակ կասիմ։ Հերուսեցի մի տղա էնում, քինում ա բանակ, ծառայում ա կյամա, կյամա սավխոզին դիրեկտորին կողքը։ Թե պա ընկեր Հայրապետյան, բանակումը տանկիստը միլը, էն է սերժանտ, եկալում, ստեղ վեր ինձ մի հատ գործ տակ, տվեցիք լի։ Ընկեր Հայրապետյանը ֆրասալա, թե պա բալա ջան, դե մենք մեր սավխոզում ա արտերը տրակտորով ենք վարում, բայց խոսք ում տամ, հենց առաջի տանկը իլավ, քեզ եմ տլան։ Ապրիս, Արման, ապրիս վեր տետի հետաքրքիր պատմություններս նաև կատակս պատմում ես, գիտում վեր էլի տետի պատմություններ ու կատակներ, անեկդոտներ ստի ասած, շատ ոնիկ վեր կարիք պատմիկ, վեճ ինչ, դա արդեն եթերից հետո կիկյանք Դիզակ արտումը, համ մի հատ լավ նորից կշփվենք ձեր անձնակազմին հետ, համ էլ զրույց կանենք։ Համաձայն եք։ Հրավիրում եք մեզ Դիզակ արտը, Հա, իհարկե։ Ապրիկ։ Ձեզ հաջողություններ ենք մաղթում, Աննային ենք լող քզնը հետ եւ վստահ ենք վեր դու փայլելու ես անպայման Ֆրանսիայում։ Ապրիկ շատ։ Շատ լավ։ Հիշեցնեմ, վեր տաղավարում զնը հետ ընել Արման Հայրյանը եւ Աննա Շաբուրյանը, հասես դի լավ, քաղցր, ջիգերավ, համավ, հոտավ ղարաբաղցի խոխ եք քնել, այլ շարունակենք վայելել մեր խոխորցը ու իրանց հետի ամեն ինչ անենք վեր ապագան ինի կայուն եւ խաղաղ։